ինչ միջոցա։ Տեղեկություններ ունեք ինչով է պայմանավորված։ Չէ, շողից ջան, որտեղից։ Վարչապետ արդեն գնաց։ Մենք ապրում ենք մի մեծ հոգեբուժարանում, որտեղ գլխավոր բժիշկը բացակա է։ Ո՞վ է հասկանում։ Հլը մի հատ իրենց հարցրեք, էլի մեզ ինչու եք հարցնում։ Մեզ մարդկանց հարցրեք, կասեմ։ Հա, այս ճանապարհով, չէ, ասում են մայթով գնացեք, այն նեղ մայթով հազարավոր մարդիկ են այստեղ, պատկերացնում եք, ասում են, խնդիր չկա, այս բացեք, փողոցով դուրս կան գնանք, մեկա դուք եք փակել փողոցը, ի՞նչ տարբերություն։ Հա, ամբողջ քաղաքը։ Չգիտեմ, շող ջան։ Անկեղծ, դե իրենց ձեռագիրն է, հիմա ես ամեն ինչ չեմ արձագանքել, ոնք 1000 անգամ ասել եմ։ Չգիտեմ, ինչ ասեմ։ Հրճակել էին ժողովրդավարության բաստիոն եւ արևմուտքում, երբ որ գնում էին, ասում էին, մեր բրենդը ժողովրդավարությունն է։ Հիմա այստեղ շատ եվրոպացիներ եկան գնացին, Հայաստանի բրենդը ո՞րն է այսօր այդ Եվրոպայում, ի՞նչ է կարծում։ Ժողովրդավարությունը։ Ժողովրդավարությունը։ Շունը սատկել է, թե պարկել է։ Իրենք իրեն շվակիցել են վախենում, ինչ ասեմ։ Իրենք այնտեղ միջոցառում են անում, հավանաբար մտածում են, թե քայլերը տեղ կողմը։ Համար տեստով բաց են, գնանք են կողմով, իրենք կողմ գնանք, ինչ անենք։ Մտածում են օպերա են գնում։ Չէ, մարդ չկա այնտեղ այլևս։ Չէ, այնտեղ միջոցառում են անում։ Հավայր համերգ ինչ են կանում։ Մտածում են, որ ինչեր սա պետք։ Ես միջոցառումը կգնանք, չասնենք երևի։ Գնանք բախումը, չանք Սերժը նշանք։